Շնորհակալություն։ Համառորեն ուզում էի չխոսել, վերջում հասկացա, որ չէ, անհնար է։ Անհնար է եւ անհրաժեշտ է մի պարզ բան, հարգելի գործընկերներ, իմ քայլի ասել հետեւյալը։ Այո, պատերազմում մենք պարտվել ենք։ Մենք պարտվել ենք Եվրազմի դաշտում եւ դիվանագիտական դաշտում։ Մեր զինվորը չի պարտվել։ Պարտվելա վարչապետը, պարտվելա պաշտպանության նախարարը, պարտվելա արտաքին գործերի նախարարը։ Այն զինվորը չի պարտվել, այն զինվորը մեղք չունի, որ հակաօթային պաշտպանություն գոյություն չունի։ Այն զինվորը մեղք չունի, որ այն նախարարը, որը որ ԱԹՍ-ը չի համարում առաջնային, ասում է գրանատամյոտով էլ կարանք խփենք, եւ 16 թվականի կամ հուլիսյան դեպքերից հետո, երբ որ դիրքային մարտ էր գնում, երբ որ թուրք ադրբեջանական զորավարժություն էր գնում, երբ որ այս ամեն ինչից դասեր չեն քաղվում, ի՞նչ անի զինվորը ավտոմատը ձեռքին, եթե օթից ուրեմն հրթիռներ եւ անօթաչու թռչող սարքեր են հարվածում, ի՞նչ անի այդ ժամանակ զինվորը, ի՞նչ անի այն էլիտար ստորաբաժանումը, որը նաև Արցախի նախագահը ասեց, այդ ստորաբաժանումը, այո, իհարկե կարար եւ չգնար։ Իսկ ինչ անի զինվորը, շարքայինը ո՞նց չգնա։ Զրահաբաճկոն, Կասկա, հասկանում եք, մենք հասել ենք այն վիճակին, որ հակաօթային պաշտպանություն ապահովող զորամասինը հարված գնացել, ով որ պետքա ենթադրենք իր շրջապատում տարածքի, ասենք քաղաքի հակաօթային պաշտպանությունը ապահովել, ինքս իր հակաօթային պաշտպանությունը չի կարացել ապահովի։ Ու հիմա ասում եք խոսենք, ինչից խոսենք։ Եկելա իրավիճակը հասելա նրան, որ մարդը արդեն կապիտուլյացիայի փաստաթուղթը ստորագրել, ասում եք խոսենք։ Մենք ձեզ երկու անգամ առաջարկել ենք խոսել, երկու անգամ։ Խոսանք մի մարդու հետ, ով 9000 քառակուսի կիլոմետրը, ասենք ասելու բան էլ էստեղ չկա։ Այո, պետքա պատասխան տան, վարչապետն էլ պետքա պատասխան տա, արտաքին գործերի նախարարն էլ, պաշտպանության նախարարն էլ, ամեն մեկն էլ իր ոլորտում պետքա պատասխան տա։ Եվ ամենակարևորը, այստեղ նաև Շուշիի վերաբերյալ էր արտահայտություններ արվում, դժբախտ, դժգույն քաղաք եւ այլն։ Դժբախտ, դժգույնը Շուշին չի, դժբախտ, դժգույնը այն անձնավորություններն են, կամ այն թիմերն են, կամ այն մարդիկ են, ովքեր որ այդպես են մտածում։